Ես մրցույթին մասնակցելիս մտածում էի, որ դե մրցույթ է, բոլորը մրցակցային պետք է տրամադրվեն, որ իմ համար շատ նորմալ էր, որ բոլորը սենց մտածեին, որ եկել ենք հաղթենք կամ չգիտեմ, եկել ենք, որ ավելի լավ ներկայանանք, բայց որ եկա ստեղ, ես չէի ուզում, որ մրցակցություն իմ մեջ սկսի առաջանալ բան, ու նույնիսկ վերջի փուլում մտածում էի կառաջանա այդ ամեն ինչը, որ կսկսեմ որպես մրցակից վերաբերվել մասնակիցներին, բայց ես շատ ուրախացա, որ դուրս մնացի այս ձև, որ չառաջացավ այդ իմ մեջ, այսինքն այդ մրցակցությունը իմ ներսում եղավ ու ես հաղթեցի։ Ես ուզում էի մասնակցել այս մրցույթին, բայց իմ մեջ մի հատ սենց վախ կար։ Այդ ամեն ինչից հետո վախը գիտեք ոնց, ես չէի ուզում այստեղ ներկայանայի, որ ես Արցախից եմ, դրա համար ես կանցնեմ կամ չեմ անցնի։ Դրա համար ես հիմնականում չէի խոսում մեր բարբառով, չէի թողում ինչ-որ մի բան լիներ, խոսակցություն գնար Արցախի այդ թեմաներով, որովհետև իմ համար այն ամենատհաճ թեման է, որ օրինակ երեխեքի մոտ ոնց էր քննարկվում, այս մեկը Գյումրիից է, այս մեկը Վարդենիսից է, ես անցել հասել եմ այստեղ, որովհետև ես այդքան կամ ուղղակի, ոչ թե ես որ Գյումրիից եմ կամ Արցախից եմ, բայց ես Արցախից եմ ու ես շատ գոհ եմ, որ Արցախից եմ։